4 ամենագնաց 300 iPhone եւ Unspar Frisbee-ներ Աջարաբեթում։ Միացիր եւ օրը մեկ անգամ պատիր անիվնան վճար։ Տիկին Բեղլուան Սամնդրական դատարանի հարցով ըստ երևույթին վաղը կամ մոտորերին նույնպես եւս մեկ հա արտահերտնիստ կլինի խորհրդարանում դատավորների ընտրության, չընտրության, պաշտոնակատարների առումով։ Հիմա մարդկանց մոտ այնպիսի տպավորություն է, թե իշխանությունը բանու գործը թողած ընկել է Սամնդրական դատարանի հարցերը կարգավորելով։ Ինչքանով է սա հրատապ եւ ինչու է մարդկանց մոտ ըստ ձեզ այդպիսի տպավորություն ստեղծվում։ Ես չգիտեմ, որ մարդկանց մոտ է այդպիսի տպավորություն։ Մենք արդեն երկար ժամանակ է ազդակներ ենք ստանում հասարակությունից, որ Սամանդրական դատարանի հարցը եւ ի վերջո այդ ճգնաժամը պետք է լուծվի իշխանության կողմից, եւ իշխանությունը այս ժամանակահատվածում շատ հստակ քայլեր է արել, որպեսզի այդ հարցը մեկընդ միշտ փակվի, որպեսզի ապահովի իշխանության հավասարակշռություն եւ փոխզիջումների մեխանիզմը վերջապես սկսի աշխատել, որպեսզի իրավական եւ դատական համակարգը դառնան իրապես անկախ, ինչպես հին իշխանություններից այնպես էլ նոր Հայաստանում, եւ դա դրանով պայմանավորված է, որ ի վերջո հանրության պահանջներին պատասխանելով մենք ձեռնարկել ենք շատ հստակ գործողություններ, որոնք միտված են այդ ճգնաժամը ի վերջո լուծել։ Պաստորեն, դուք ազդակներ կամ գուցե տեղեկատվություն ունեք, որ դատական համակարգը հին իշխանության որոշ ներկայացուցիչների հետ համագործակցում է կամ գուցե ծառայում է։ Ես կարծում եմ, որ արդեն շատ է խոսվել այդ հարցով եւ բազմաթիվ ելույթներ են եղել, բազմաթիվ ապացույցներ, բազմաթիվ նույնպես քաղաքական հայտարարություններ են հնչել Սամանդրական դատարանի անդամների կողմից, որոնք յուրաքանչյուր ողջամիտ մարդուն տեղիք են տալիս մտածելու, որ այո, Սամանդրական դատարանը այս պահին այն ժամանակ քաղաքականացված էր եւ այդ հարցը պետք էր լուծել եւ ապահովել անաչառությունը։ Ձեր ընդդիմախոսներն ասում են, որ իշխանության համար սա ընդամենը, այսպես ասած, պրինցիպիալ հարց էր, որ Հրայր Թովմասյանին գուցե փոխարինվի իշխանությունների համար հաճելի մեկ այլ թեկնածուով, դրա համար էլ այսպես հափշտապ բերվեց օրակարգ արտակարգ ռեժիմի համավարակի պայմաններում։ Կա արդյոք նման մտադրություն կամ, չգիտեմ, տեսլական, որ իշխանությունների, այսպես ասած, ցանկալի մարդ է լինի Սամանդրական դատարանի նախագահի պաշտոնում։ Չեմ կարծում, որ դա հիմնավոր տեսակետ է, եւ մեր ցանկությունը բացարձակապես պայմանավորված չէ անձով, մանավանդ Հրայր Թովմասյանի անձով։ Մենք, ինչպես արդեն ասեցի, համակարգային լուծում ենք ուզում տալ այդ հարցին։ Ինչ վերաբերվում է կախվածությանը կամ այս իշխանությանը բարեհաճո լինելու մասին, ապա ես ուզում եմ հիշեցնեմ, որ դատավորները առաջարկվելու են 3 իշխանության թևերի կողմից, որոնք արդեն իսկ անկախ են եւ որոնք կապահովեն այդ հավասարակշռությունը եւ ներկայացվածությունը, մեկը Հանրապետության նախագահից, մեկը կառավարությունից եւ մեկը դատական խորհրդից, եւ դա թույլ կտա մեզ համոզված լինել, որ այդ անձնավորությունները, այդ անդամները, Սամանդրական դատարանի անդամները ներկայացնեն իշխանության բոլոր թևերը։ Դա մեկ։ Երկրորդը, քանի որ ազգային ժողովը եւ քաղաքական մեծամասնությունը առհասարակ կրում են քաղաքական պատասխանատվություն յուրաքանչյուր որոշումների եւ յուրաքանչյուր ռեֆորմների համար, ապա այո, մենք պատրաստ ենք կրել նաեւ քաղաքական պատասխանատվություն մեր որոշման համար, դատավորներին հաստատելով։ Եվ քանի որ Հայաստանում ժողովրդավարություն է, ապա մեր իշխանությունը կտեսնի իր որոշման արդյունքները հաջորդ ընտրություններին, եւ եթե մենք կարողանանք ապացուցել եւ ցույց տալ, որ մենք ընտրում ենք անաչառ, իսկ մենք դա այդպես էլ անելու ենք, եւ հանրության վստահությունը դրանում ապահովի, ապա այդ գինը, այդ դասերը հանրությունը կքաղի նաեւ հաջորդ ընտրությունների ժամանակ։ Սամնադրական դատարանի 3 անդամները նշում են, որ պատրաստվում են մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմել եւ չեն համաձայնում ազգային ժողովի ընդունած օրենքի հետ։
Ինչ կասեք այս առումով, ինչ որն է ձեր տեսակետը։ Ես իրավաբան չեմ, սակայն կարծում եմ, որ յուրաքանչյուր ոք իրավունք ունի ցանկացած դատականացյանին դիմելու, և այնտեղ մենք կլսենք երկու կողմերի փաստարկները։ Կարծում եմ, որ եթե այդպիսի հնարավորություն և իրավակարգ գոյություն ունի, ես համոզված չեմ, քան որ իրավաբան չեմ, սակայն կարծում եմ, որ դրա մեջ որևէ խնդիր չկա։ Մենք համոզված ենք, որ մենք իրավական լուծում ենք տալիս։ Բարգավաճ Հայաստանի ձեր գործընկերները օրինակ նշում են, որ քանի որ իրավաբանությունը օրենքները այսպես մանևրելու լայն դաշտ են տալիս բոլորին, իշխանությունները հիմա սննդրական փոփոխությունները ներկայացնում են այնպես, ինչպես որ իրենց այս պահին ձեռնտու է, և առհասարակ նրանք վերջերս բավականին կոշտ ընդդիմադիր դիրքերից են հանդես գալիս, ձեր տեսակետը հետաքրքիր է նաև այս մասով։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում և միշտ մեր խմբակցությունը և մեր քաղաքական թիմը գործել է և գործում է գործող օրենքների սահմաններում։ Այդ օրենքները մենք բարելավում ենք, և այդ օրենքները մենք դիտարկում ենք ոչ թե մեր օգտին, ոչ թե քաղաքական իշխանության օգտին, այլ Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահերից ելնելով, և կարծում եմ, որ մեր իրավաբանական թիմը և մեր իրավագետները շատ հստակ և լավ աշխատում են, որպեսզի մեր որոշումները համապատասխանեն գործող օրենսդրությանը։ Իսկ Բարգավաճ Հայաստանի վերջի շրջանում առավել քան ընդդիմադիր հայտարությունների կամ այսպես ողոքի ակցիաների մասով որն է ձեր տեսակետը։ Ես չեմ ուզում ենթադրություններ անել, սակայն կարծում եմ, որ դրա համար կան որոշ պատճառներ։ Առաջին հերթին այն պատճառն է, որ մարդիկ դեռևս չեն ընտելացել այն փաստին, որ Հայաստանի Հանրապետությունը փոխվել է, որ այսուհետ օրենքը գերակայում է, որ որևէ արտոնյալ չկա, որ բոլորը պետք է հավասար լինեն, և քանի որ պայմանավորվածությունների և այսպես ասած ուղերձների, թաքնված ուղերձների ժամանակը անցել է, դժբախտաբար մեր գործընկերները դեռևս ապրում են և գործում են այդ տրամաբանության մեջ, հին տրամաբանության մեջ։ Նրանք չեն հասկացել կամ հասկանում, որ օրենքը բոլորի համար է և բոլորի համար։ Ես կարծում եմ դեռևս այդ ադապտացիայի շրջանը իրենց մոտ չի անցել, և իրենք դեռևս ապրում են այդ հին պայմանավորվածությունների, իրավակարգերի, թաքնված ինչ-որ որոշումների տրամաբանության մեջ, ակնկալելով այդպիսի տրամաբանություն գործող քաղաքական իրականության մեջ։ Սակայն իրենք սխալվում են, կարծում եմ, որ իրենք իրենց փորձի վրա են տեսնում արդեն, որ դա այլևս Հայաստանում չի գործում։